Մեր երկրում քննարկման գլխավոր թեմաները շարունակում են մնալ պետբյուջեի թալանը, նաև պարգևավճարների միջոցով, և տարբեր ապրանքատեսակների սարսափելի գնաճը։ Գիտեք, երբ ժողովրդին հարցնում ենք՝ ինչպիսի ղեկավար եք ցանկանում ունենալ, ուժեղ ղեկավարից հետո հաջորդ տարբերակն է՝ ժողովրդի մասին մտածող։ Սաղ ժողովուրդն ասում է, որ սրանք չեն մտածում մարդկանց մասին։ ԿՊԱ-ական պաշտոնյաները վարչության պետերից մինչև պատգամավոր, մարզպետ, փոխնախարար, նախարար, փոխվարչապետ ու վարչապետ և այլն ստացել են միլիոնավոր դրամների պարգևավճարներ։ Այնքան շատ են ստացել, որ անգամ չեն էլ հիշում։ Արդարադատության նախարարն ասում է՝ դե մի 6-7 միլիոն էլի։ Սփյուռքի հանձնակատարն ասում է՝ դե մի 5-7 միլիոն, թիվը ասում է էական չի եղել, չեմ հիշում։ Հիմա կամ նրանք այնքան շատ են ստանում ֆինանսներ պետությունից, որ այդ 7 միլիոնը ուղղակի մանրուք է, կամ էլ այնքան են կողքից աշխատում, որ պետության տված 7 միլիոնը բան չի նշանակում իրենց համար։